Ես Բենո Բլանկոն եմ, այդ էլ անունս։ Եթե ցանկանում եք, որ ձեր օրը անցնի ուրախ, հետաքրքիր, բարձր տրամադրությամբ, ամեն օր երկշաբթի ծուրփաթ, ժպտանք, սիրենք մեր երկիրը, ճանաչենք ինքներս մեզ եւ իհարկե դիտենք օրը Ցերեկով ծրագիրը միայն Դինայի հետ։ Սիրում եմ ձեզ, սիրում եմ օրը Ցերեկովը։ Դիտեք օրը Ցերեկով ծրագիրը Երևան TV-ի եթերում։ Ամեն աշխատանքային օր ժամը 12-ից 0 օրը դարձրեք երաշտական եւ ինֆորմացիոն։ Ծրագրի ինֆորմացիոն հովանավորն է paparazzi.am։